Սա խալը մերն է, հիմա էլ մեր քայլանելու ժամանակն է ինգա։ Իրականում ոչ մի բարդման չկա, ընդհանրապես կգամ կխոսամ տանեցիներից հետ, ներողություն կսնցեմ։ Մի թող որ քեզ նեղացնեն, մի թող որ խառնվեն մեր կյանք։ Ես չեմ փոխվել, ես նույն ազատն եմ, ով սիրում է քեզ։ Հենց նոր մայրիկիդ հետ խոսեցի և մենք որոշեցինք ինգա, որ դու շաբաթ և կիրակի մնալու ես դպրոցում։ Տատ, Լիլիթ, ի՞նչ ես առավոտ ձենդ գլուխդ գցել, այն էլ է շաբաթ օրով։ Ուրեմն նայ ոնց ենք, ամ դու գնում ես ու էլ չես գալիս, հակառակ դեպքում ես կասեմ քնիչին կկանչեն ու ամեն ինչ կպատմեմ։